Ես չգիտեմ, թե այստեղ ինչ ա, բայց ամենայն անկեղծությամբ պատրաստվում եմ այսօր միայն սրանով տնից դուրս գալ, այնպես որ եկեք բացենք։ Այս բոլորը Digital Vibe-ից են եւ առաջին հերթին մենք ունենք այս սիրուն նազակալը։ Սա, որը հիմա կբացենք։ Եկեք իրան փորձենք համադրենք այս յուբոչկայի հետ, ավելացնում ենք պայուսակը։ Հիացած եմ այս պայուսակով, մանավանդ նրանով, որ ինքը մեջը ունի շատ հավես գրպանիկ։ Սպասեք, ցույց տամ։ Հայկական Digital Vibe բրենդը ինձ համար բացահայտում ա եղել, որովհետև շատ ունիկալ դիզայններով բաներ ունեն։ Օրինակ, եթե նկատել եք, այստեղ Երևանի քարտեզն է իմ բլուզի վրա։ Ահա, տեսեք իմ ամբողջական լուքը եւ եկեք միասին մոլում փնտրենք կոշիկ իմ երկրորդ լուքի համար։ Ի դեպ, բացի առկա տարբերակներից, այստեղ մի քանիսը ցույց կտամ, կարող եք պատվիրել նաև ձեր ուզած տարբերակը, եթե ավելի մեծաքանակ պատվեր եք գրանցելու։ Աղջիկներով բնականաբար տարվեցինք գնումներով եւ լիքը բան առանք, ես էլ մեկի տեղը երկու կոշիկ, մի խոսքով պապենք եկան մեզ տարան տուն։ Գրեթե այս բլուզի գույնի է եւ հիմա երկրորդ լուքը կկազմենք այս կոշիկով։ Այս մեկը սև է, սևով էլ կարելի է կազմել, բայց ինձ թվում է, որ մյուսը ավելի կգնա։ Նաև փոխենք իմ սանրվածքը եւ ավելացնենք որոշ աքսեսուարներ։ Վերցնենք այս շալվարը։ Այս մեկը կարծում եմ ավելի պրակտիկ լուք ա ստացվել, բայց դուք պետք է ասեք, որ նա ավելի սազում։ Դե ներքևում գրեք, թե ավելի շատ որ տարբերակը հավանեցիք։ Ես էլ գնացի ընկերուհուս հետ հանդիպման։ Կարող եք նաև գուշակել, թե ես որն եմ հավանել։